Մեր սիրելի հետևորդներ, իմունիտետի բարձրացում, դիմադրողականության ապահովում, տարբեր հիվանդությունների կանխարգելում այս օրերին դարձել է երևի ամենակարևոր թեմաներից մեկը։ Տարբեր տարիքային խմբերում գտնվող մեր հայրենակիցները մշտապես մեզ դիմում են, ինչ կարելի անել, օրինակ, որ չհիվանդանանք վիրուսներով, հատկապես կորոնավիրուսի մասին է իհարկե խոսքը գնում, բայց քանի որ հիմա այն շրջանն է, որ կարող եք նաև վարակվել այլ տիպի գրիպի շտամերով, ուղղակի ադենովիրուսների այլ տեսակներով, պետք է մեր օրգանիզմը միշտ խոփել, պետք է միշտ նախապատրաստել, որպեսզի հարված տա տարբեր ինֆեկցիոն հարուցիչներին։ Նաև ես միշտ նշել եմ, որ մեր օրգանիզմում ապրում են տարբեր բակտերիաներ, միաբջիջներ, սնկեր, մակաբուծներ, որոնք կարող են բալանսի մեջ գտնվել օրգանիզմի հետ, կարող են ունենալ քրոնիկ խնդիրներ, բայց ուշադրություն չդարձնեք ժամանակին։ Օրինակ, եթե ունեք հազ, խորխարտադրություն քրոնիկ, դա արդեն նշան է, որ ձեր բրոնխթոքային համակարգում ինչ-որ պրոբլեմ կա։ Կամ ունեք աղիների լորձաթաղանթում խնդիրներ, լուծի, փորկապության, վկնածության, գազերի, ստամոքսային ձևով արտահայտվող։ Էլ չեմ խոսում ավելի բարդ նյութափոխանակային խնդիրները խոլեստերին, ինսուլինի պակաս, շաքարային դիաբետ կամ զարկերակային ճնշման տատանումներ, քրոնիկ հոդային խնդիրներով մարդիկ և իհարկե տարեցները, որոնք գտնվում են մեր մեծահասակները մշտապես ռիսկային գոտում, պետք է ուշադրություն դարձնենք մեր բոլորի առողջության պահպանմանը։ Ահա այդ նպատակով նաև քրոնիկ դեղորայք ընդունող մարդիկ, ովքեր օգտագործում են շատ պրեպարատներ օրվա ընթացքում, թե սիրտանոթային, թե հորմոնալ, նորից պետք է զգուշ լինենք սեզոնային սրացումների ժամանակ, որովհետև վիրուսների դեմ պայքարը պետք է մշտապես լինի անընդհատ ամրապնդվի ձեր օրգանիզմը։ Ահա այդ նպատակներով մենք տալիս ենք ձեզ և ծրագրեր հատուկ շնչառական բուժական ֆիզկուլտուրայի ձևով, որովհետև դա առաջինն է, որ օգնում է թոքային, բրոնխային ամբողջ ճյուղերը, լորձաթաղանթները ակտիվ աշխատելու և մաքրելու համար։ Ինչպես նաև տալիս ենք օգնություն ներքին օրգաններին, աղեստամոքսային տրակ, լյարդ, ենթաստամոքսային գեղձ, իհարկե տալիս ենք մաքրման ծրագիր ավշային և արմատար համակարգի համար, որովհետև սրանք բոլորը միաժամանակ պետք է ակտիվացնել, այլապես դուք միայն 1-2 վիտամին խմելով շատ դժվար կկարողանաք պայքար ձևավորել այս կամ այն վիրուսի դեմ։ Որքան էլ խոսում ենք վակցինաների մասին և այլը, յուրաքանչյուրի օրգանիզմը ունի իր հատուկ զինված համակարգը, որը ցանկացած վիրուսի դեպքում պետք է հարձակվի, ոչնչացնի։ Մեկի մոտ դա լինում է շատ ագրեսիվ, մյուսի մոտ շատ թույլ, և դա կարող է արտահայտվել տարբեր ախտանշաններով. թոքի հատակի սպազմով, սրտի անբավարարությամբ, ճնշման տատանումներով, գլխացավերով, մկանային ցավերով, թունավորման նշաններով, ալերգիաներով, այ միշտ խոսել եմ ես վիրուսից հետո մնացորդային թունավորման մասին, ահա այս ամբողջ տոքսինների մաքրումը, ճիշտ սնուցման վերականգնումը, իմունոմոդուլատորային հատուկ բնական մեթոդների կիրառումը, դրանք կարող են լինել բույսերից ստացված վիտամինային հավաքներ, ահա այս ամենը մենք առաջարկում ենք ձեզ մեր հատուկ հետազոտություններից հետո, որում պարզ է լինում, ինչ միկրոէլեմենտի դիֆիցիտ ունեք, ինչ օրգան է թույլ, որտեղ կան բակտերիալ և այլ մնացորդներ, և նախապես պետք է մշակել, մաքրել օրգանիզմը և լիցքավորել ինչպես էներգիայով, այնպես էլ օգտակար միկրոէլեմենտներով։ Եթե դուք կերտոտված օրգանիզմին անընդհատ վիտամին տաք, ոչ մի օգուտ չեք ստանալու։ Դրա համար սիրելիներս անպայման խորհուրդ եմ տալիս, ժամանակին հետևեք, հասկացեք ձեր օրգանիզմի ներքին միջավայրի վիճակը և այնուհետև լցրեք այն վիտամինները, այն միներալները, որոնք գտնում եք, որ անհրաժեշտ են իմունիտետը բարձրացնելու համար։ Իհարկե, այդ կարգի խորհուրդներ ևս մենք սիրով կտրամադրենք ձեզ։